Ուրեմն 1991 թվականին, երբ արդեն խորհրդային միություն չկար, այստեղ կոլտնտեսություն էր, Շենգավիթի կոլտնտեսությունն էր, որպեսզի կոլտնտեսության հողերը չմնան անտեր, Հայաստանի իշխանությունները որոշեցին այս հողերը կոլտնտեսության մի քանի 100 հեկտար հողեր էին, այս հողերը բաժանել ժողովրդին, որ ժողովուրդը մշակի։ Հա, ու այդպես բաժանեցին, բաժանումը նորմալ ձևով կատարվեց, ասենք դժգոհություններ այդ կարգի չառաջացավ, սկզբից նախապատվությունը տալիս էին կոլտնտեսականներին, հետո նախկին կոլտնտեսականներին, հետո նրանց ժառանգներին, եւս շնչերի քանակի, որքան ընտանիքը մեծ էր, այնքան ասենք հողը ավելի շատ էր հատկացվում, դեռ չափանիշը չափորոշիչներ էին դրել։ Դե մեզ էլ 12 հոգի էր մեր ընտանիքը, եւ որպես նախկին կոլտնտեսականի զավակներ, իմ պապս եղել է կոլտնտեսության հիմնադիրներից 1930 թվին, հա, մեզ էլ 4000 մետր տարածք հատկացրեցին, այս տարածք հիմա որ կանգնացենք, հատկացրեցին այս տարածքը, այստեղ կոլտնտեսությունը չէր մշակում, որտեղ ինքը բարձադիր էր, ջուրը չէր հասնում, այստեղ ցորեն էին ցանում տարվա եղանակից, եթե մի քիչ անձրևոտ էր լինում եղանակը, ցորենը լինում էր, եթե չէ, էլ չէր լինում, ոչ ոք չէր ուզում այս տարածքը, ես ասի տվեք ինձ, ես էտի ես բան կանեմ, կվերցնեմ, վերջը վերցեց այս տարածքը, ահռելի աշխատանքներ արեցի, երկու տեղից ջուր եմ բերել, եմ վերևից, մեկ էլ էստի, ամբարտակ եմ սարքել, 300-400 մետր հեռավորությունի ջուրը բերել եմ, հասցրել եմ այս հողամասի գլուխը, ամբարտակը որ սարքեցի բավականին դժվարություններ ունեցա, ջուրը մոտ մի մետր բարձրացնում եմ, նոր որ գալիս է, կես հողամասի այդ ամբարտակի ջրով եմ ջրում, կեսը արդեն այդ վերևից եկած ջրով, ու այդ ջրումները միշտ կատարել եմ գիշերը, որովհետև տարածքը որ մեծ է, ամբողջ ջուրը պիտի ուղեմ այգին ջրելու համար, իսկ դրա համար մնացած հարևանները ջուր չեն ունենա, դա խնդիր կառաջացներ, այսինքն ես խանգարեի այդ մարդկանց, կամ իրանք կարողա ջուրը փակեին, ինձ խանգարեին, որպեսզի նման խնդիր չունենայի, ես միշտ գիշերները ջուրը, ամբողջ գիշերը, ասենք գիշերվա 6-7-8 ժամվա ընթացքում, ես 4000 մետր այգին, դաժե ավել 5000 մետր այգին պիտի ջրեի, ավարտեի, ու այդպես 20-25 տարի շարունակ, այգին դարձրեցի միակ դրախտ այգի, պտղատու ծառերով, ամեն տեսակ պտղատու ծառ կար, ինչ որ Հայաստանում աճում է, դաժե ես վերջում նարինջի երկու ծառ էի դրել, մեկը ցույց կտամ, այն մեկը ջարդեցին ես վայրենիները որ եկան, հա, ամեն ինչ կար, տանձենի, խնձորենի, սալորենի, ինչ թվարկեմ, ծիրան, վերջը ինչ որ Հայաստանում հնարավոր է աճում է, այստեղ այգում կար, նպատակ դրեցի, որ այս այգին սարքել զբոսայգի, այդ նպատակը իմ դարավ ինձ համար որպես շարժիչ ուժ, ու զբոսայգին էլ ազատամարտիկների անունով։ Դուք էլ եք ազատամարտիկ։ Ես էլ եմ ազատամարտիկ, հա, ամբողջ պատերազմն անցած սպա եմ, ոնց որ ասմած զվանկա դա զվանկա, 1990 թվականից կամավոր զինվորագրվել եմ Արցախյան ազատամարտին, մինչև զինադադարը 1994 թվականը տարբեր ճակատներում կռվել եմ, Շահումյանն եմ պաշտպանել, Մարտակերտի շրջանն եմ պաշտպանել, Լաչինի շրջանը և հյուսիսային և հարավային թևերում, արդեն գումարտակի հրամանատար էի ժամանակ, մասնակցել եմ Կուբատլու Ջաբրայի շրջանների ազատագրմանը, իմ գումարտակով հասել եմ մինչև Արաքսի ափերը, հա, ունեմ բազմաթիվ պարգևատրումներ նախագահներից, նախարարներից, Արցախի նախագահներից, մեր նախագահներից, մեր նախարարներից պաշտպանության, վերջը։ Այգին նվիրված էր ազատամարտիկներին։ Հա, այգին ազատ, այդ բանը, որ ես այգի լինի ազատամարտիկների անունով, ու ամեն ծառ, մրգատու ծառ, մի զոհված ազատամարտիկի պիտի խորհրդանիշ լիներ, անուն կրել, ես արդեն այդ բաները մտածել էի, ոնց անեմ այդ բիրկեքը, ոնց անեմ, որ ամեն ծառի վրա իմ ընկերների անունները կախեմ, հա, ու ամենակարևորը, որ ինքը զբոսայգի պիտի լիներ, փողոցին մոտիկ, բոլորի համար դիներ, սա ոչ թե իմ համար դիներ, ամբողջ մեր ժողովրդի համար, այդ է նպատակս, ու համարյա արդեն
հասնում էի դրան, այգին մեծացել էր, արդեն էլ չէին կարա վնասել, այդքան մանը ծառեր չկար, արդեն 20 տարեկանից ավել ծառեր էին, թվում է, թե նպատակիս հասել եմ, ընկել էսա, ապրիլ ամսին էր, եկան մի քանի հոգի, բայց տարածքները մերն է, մենք այն գնել ենք 10 տարի առաջ, հա, դուք վարձակալել էիք, հա, ես էդ ասեմ, որ էդ որ կոլտնտեսությունը տվեց մեզ, էդի հետագայում մեր էդ վարձակալական պայմանագիր կապեց, վարձակալական պայմանագիրը վերջացավ, 2004-ին էլ չկապեցին, դիմեցինք, բան, բոլորս, ինչ որ ասում եմ, ամբողջ ժողովրդի մարա, բոլորի համար, բայց մինչ այդ ծառերը տնկել էիք, մինչ այդ ծառերը կար, այգին կար, ամեն ինչը կար, ուղղակի էլ չկապեցին, դիմեցինք, խնդրեցինք, որ ասինք էդ պայմանագիրը ավելացրեք, բան, մերժեցին, ընդ որում, մերժեցի, ես դաժե մեր այն ժամանակվա պաշտպանության նախարարին, 2008-ին Օհանյան Սեյրանին խնդրեցի միջնորդել այգին վարձակալության պայմանագիրը երկարացնելու, ինքը միջնորդեց այն ժամանակվա քաղաքապետին Երվան Զախարյանին, հա, բայց պատկերացրեք պաշտպանության նախարարին էլ մերժեցին, հա, 2008-ին նրան էլ մերժին, ու էլ դրանց հետո բանչարի, դե ասի, եթե նախարարին էլ են մերժում, էլ ինչ իմաստ ունի, երևի գգա ժամանակը, ժամանակի խնդիր է ինձ թվում, գգա ժամանակը, կտեսնենք ոնց կլինի, այդպես, ու ես մի օր անգամ, այդքան մերժում եմ ստացել, մի օր անգամ ես չեմ բան արել, ասենք վհատվել, բան, որ ասենք գիտես ինչ, այգին բաց թողեմ, ինչ-որ տիրություն չանեմ, չմշակեմ, ամբողջ օրը գիշեր ցերեկ ինչքան հնարավորություն եմ ունես, այգու մեջ եմ եղել, այս այգին մտնելուց արդեն չէր ուզում դուրս գայր, այդքան դրախտ էր դառել. Երբ են քանդել և ովքեր? Ուրեմն դե ապրիլ ամսին մի երկու անգամ եկան, բայց տարածքները մերն է, պետք է ազատեք, ոնց ասում եմ, այսքան ծառեր, բան, դե այս ծառերն ասում եմ, ես պետք չի, մենք շինարարություն դիանեմ, ձեր ծառերը վերցեք, գնացեք, որ ուզում եք, ինչ ուզում եք արեք. Այդպիսի աբսուրդ է, ընկերությունը կասեք, ընկերությունը, Արտաշատ Սիթի ՍՊ-ն էր, որը եղել է Հովիկ Աբրամյանի, նախկին այժմ նախագահ, վարչապետ, դե բոլորս էլ գիտենք, նրա կնոջ սեփականությունը, հա, այն ժամանակ նրա սեփականությունն էր, հիմա էլ նրա ազգականներն են, ոչ թե իրանցն է, այդ Աբրամյանների 2004-ին իրենք են ձեռք բերել, 2010-ին, 10-ին ընդ, 2004-ին պայմանագիր չէ, արդեն մտածված ձևով չեն պայմանագիրը երկարացրել, իսկ 2010-ին փաստորեն իրենք ձեռք են բերել սեփականության ան վկայական են հանել, ընդ որում այդ ժամանակ արդեն Հովիկ Աբրամյանը այժմ նախագահ էր, դա ասեմ, հա, ու ոչ մի անգամ գոնե չեն եկել, ասեն, որ գիտես ինչ, եղբայր, էսի դու այդքան արել ես, բայց դե իմացի էլի, քոնը չի, ոչ մի տեղից, ոչ այդ գնողները Արտաշատ Սիթից, ոչ թաղապետարանից, ոչ քաղաքապետարանից, մի հոգի չի եղել, որ գա, ես 30 տարվա մեջ ասի, ես ինչու ես սենց, կամ մի մշակի, կամ վերջ, իմացի որ, էսի վերջ վերջո քոնը չի, չի էլ է տենց բան, ու եկել են ապրիլ ամսին, ասում են ես տարածքները մերն է, վերջը դուք սարի, այդպես, դե ես էլ ասի, որ դրա ժամանակ, հա, ինձ ժամանակ տվեցին, թաղայիններն եկան, մինչև մայիսի վեր ժամանակ տվեցին, ժամն էլ նշին, մինչև 14-30, մայիսի 30-ից 14-ից 30, հա, որ դուք ձեր հարցերը ՍՊ-ի հետ կարգավորեք, հա, նոր հետո կտեսնենք, թե որ ոստիկանությունը չի միջամտի, դուք իրար հետ կարգավորեք, եթե համաձայնության չհասնեք այդ ընթացքում, մինչև մայիսի 30-ը, նոր մենք կտեսնենք արդեն մեր ձևերով կանենք, բայց ինչ մինչև մայիսի 30-ը, այն ամսի 6-ին, մայիսի 6-ին, երկրորդ օրը եկան, հա, երկրորդ օրը նախ միատ էլ եկան, երկու օր անց, իսկ մայիսի 6-ին լրիվ անակնկալի եկա, զանգեց, ես դիմացի հողատերն է, Վարազդատը, ասում է ուր է սար, երկու տրակտոր մտել են հողը, տավերը մեն, մինչև եկա հասա, տենամ արդեն ցանկապատը քանդած է, տրակտորները մտել են, այն սկզբամասը արդեն ավերել էին ծառերը, վերջը, ինձ մի կերպ է տրակտորներին հաջողվեց կանգնեցնել, ինձ քցի նրանց անիվների տակը, բան, չէին կանգնում, կանգնեցրի, ոստիկաններ, 8 ոստիկանով եկել են, հա, ես ինչ է կանում, ինչ է կավիրում, բա այդ ասում եմ, դեռ իրենք, մեզ, իրանց սեփականությունն է, ոնց ուզում են, նենց էլ անում են, վերջը, չթողեցինք, կանչեցինք լրատվամիջոցների, իմ փաստաբանին կանչեցի, արդեն
թուղթը դատարանն էր մեջացել։ Թեժ գծից եկան, քաղաքապետարան։ Թեժ գծ զանգեցին, քաղաքապետարան, բոլորին իրարով, արինք որ սենց բանա, որ այգին ավերում են, 5000 մետրանոց այգին, երկու տրակտոր մտե ավերում են, հասեք, արեք։ Քանի ծառ կլիներ մոտավոր։ 300։ Շատ էր, մի 400 ծառ, շատ էր։ Շատ, մի 400 ծառ կտենց կլինի, մի 50-ը, ասենք դրանից խաղողի վազերն են։ Խաղողի վազերն են, անթիվ անհամար մոշի թփեր են, այդ ամբողջ ցանկապատը մոշի թփերով էր գործած, փշալար էր ու մոշի թփերով գործած, այ ոնց որ սա է, հա, նույնն էլ նա, 50 մետր երկարությամբ, ավերեցին։ Ամեն ինչին ներկա եմ եղել և իրենց խնդրել եմ, որ խնդրում եմ իմ հողին, որ կպնում եք, մի քանդեք, անձամբ ես զաբոր ինչքան որ պետքա, անձամբ ինքս կտեղափոխեմ ինձ։ Բա հոպար ջան, քո հողին ձեր չեն տալ, առաջմս տեսնենք ինչ ա լինում, նոր քեզ կասեմ, դու քո պարիսպե, անենց պարիս փշարենք արտակար։ Ես ուղղակի խնդրում եմ, թող ես մարդը, որ նպատակա դրել, 30 տարի քրքրվում ա, համ կրվի դաշտում, համ ես հողերի հետ, այդ այգին գրա հետ տան իրեն, ինքը իր նպատակները կատարում, բոլորի ցանկությունն էլ դա, այսօր նրանա, վաղը իմն ա, ի՞նչ տարբերություն, թող ոչ մեկը չուրախանա, որ ասի, ահա, նրանը արեցին իմը, ոչ, հերթով ա գալիս, որ այս մարդին արել են, մնացողը ոչ մեկը չի կարա խաղա, խաղ չունի, եթե սրան կռվող տղա, քանի անգամ վիրավորվել ա, քանի անգամ բանի մեջ անգե, որ հաղթեն, ուրեմն մնացածը կհաղթեն ու կհաղթեն մնացածը։ Իսկ որ ծառեր արմատախիլ էին անում, դուք տարածքում էիք, միջամտեցիք, իրենց ասեցիք ինչ-որ։ Ասել եմ 5 անգամ, խնդրում եմ ախպեր ջան, տտատուի ա, ափսոս ա, ոնց որ երեխին բռնես, դե մտ մորտես, այս մարդը ընկել ա էքսկավատորի տակ, չեմ կարում օգնեմ, ես էլ մեծ մարդ եմ, ես էլ նոր երիտասարդ չեմ, ինչ որ բան անեմ, խնդրեցի, բայց մեջներ էլ կա խղճով մարդ, բայց դե ինչ օգուտ, նրա խիղճը տեղ չհասա։ Ես տանձը վրեն, հատուկ ենց ես ծառնա, որ ես տարիքի տանձը բերքա վրեն։ Ամենա փոքրն է։ Հա, երեք տարեկան տանձենի անդամենը, տանձերը ուշ են բռնում, 7-8-10 տարեկանից հետո նոր տանձը, հա, լեսա, մեկն է լեսա, սրանք կոտորատիվ թրկվազներն են, ուղղակի փոքր են էլ, ընկել են տրակտորի տակ, կորացել էին, ես եմ ուղղել եմ, են արդեն նորից մեջքներն ուղեցին, դզվեցին, լեսա, սա էլ նույն կոտրված տանձերի, էլը փոքր են էլ, կոտրված է, բայց սրան հույս չունեմ, որ եսի կապրի, եսի են արդեն չորանում է, հա։ Էլ դեղց է, նա էլ, հա, խոշտանգված դեղց են է, կնդրեմ, էսա, խոշտանգված, էսա, դեղց վրեն, էսա, ուղակ ես փոքրերը մնացել են, փոքրերը մնացել են, ընկել են տրակտորի տակը, այդ ուշադրություն չեն դարձրել, իսկ ես, ավերված բաներն են, ես ծառերը, որ փոքան են, արի ավերել են այդ ծառերը, դա էլ ա տանձենի, թե սա ոնց ա մնացել, չեն նկատել, չգիտեմ, չեմ անում, ես ոնց ա պահի տակ, ես լինում ա էլի մեկ կոտորածի ժամանակ էլ, որ թրկվում են, ես կտան վերացրել են արդեն, ես կտ բան չպետը, ծառերը, ես ծառը էլ ա, տանձենի ա, արի տես, ես եմ դրել, որ ուղել եմ, Տորյուն ջան, այս ես պարկած էր ինքը, եսը ծառը կոշտանգված, հույս ունեմ, որ եսի կկպնի, ուղել եմ, իրան ես դրել եմ, եսի որ պահի, ես մի ճյուղը մնացել ա, հույս ունեմ, որ ես ծառն էլ կապրի, տեսնենք էլ է։ Իսկ պարոն փող գնդապետ, այցելում էին, օրինակ քաղաքացիները այցելում էին, այստեղ գուցե խնջույքներ, բաներ կազմում։ Հա, ճանապարհին, որ անցնում էին, դες հարավյուսիս ճանապարհն ա, ճանապարհին, որ անցնում էին, կանգնում էին, դե գեղեցիկ ուռենիներով տեղ ա, հա, ես որ հանգստանալու բան, հրավիրում էին ներս, ուզում էին հաց ուտեին բան, էլ չէի թողում դրսում, ասում էի արեք ներս, ասում էի, կանչում էին ներս, հարմարություններ կա, այսպես սեղան դաշտային պայմաններում, նստում էին, հաց էին ուտում, վերջը հանգստանում էին, նորից շարունակում էին, հա,
Շատ շատերին տենց ասել եմ, դեսի այգիա, զբոսայգիա դառնալու, ուղղակի հենց դեռ ժամանակը չի, որ բաներ անեմ, բայց դառնալու է, որ ոչ թե ես կհրավիրեմ, դուք ինքներդ կգա, կմտնեք, երբ հարմարա, ինչա, ուրախանում էին, ման էին անում, որ լավ գործ ձեռնարկե, աստված տա իհարկե, որ ավարտես տենց լինի, շատ շատ էր, այս տարիների ընթացքում, հա, գեղեցիկ է, շատ գեղեցիկ էր, ախր, ոնց ձեզ ասեմ, մտնեիք մեր դրախտ այգին է, դրանց է, սելջուկների ձեռը ոնց եկա, ոնց ստենց ավերեցին, ես չեմ կարող պատկերացնել։ Այնտեղ այգի գործական տնակ ունեք, դա էլ։ Այո, քանդին լրի, այնա ինքնա տեսել, իրան արձրեք, հա։ Բուլդուզերը դա մի տնակ։ Քարից այգի գործական տնակ էր, մի 25 տարվա տնակ էր։ Դրին ավերեցին, հլա ասել են մեր հողում, ինչ են ասել, մեր հողում տունը սարքել։ Ինչ իրավունքն է մեր սեփական հողում։ Բայց երբ որ եթե ես սարքել եմ, իրանք ուր են եղել, երբ են սեփականությունը։ Չէ, գիտեք ոնց, եթե մեր պայմանագիրը մինչև 2004 թվից կապել են մինչև 2004 թիվը, համաձայն եմ, ոչ քաղաքապետարանից է մեզ բացի եկել, ոչ զանգ եկել, ոչ էլ գրություն է եկել, մեկն ու մեկը գար ասել, այն գեր, ձեր ժամանակը լրացե, թողեք դուս եկեք հողից, կամ դուք առել եք, այդ գայիք ասեիք, որ բարեկամ, ընկեր, դաթարեցրուք ու աշխատանքը, դա մենք ենել ենք։ Ամերիկայում ենք եղել։ Դե հիմա հեռուտեղ են եղել, Ամերիկայում ենք եղել։ Ձեզ ասում էին Ռուսաստանում ենք։ Իսկ պարոն Փոխգնդապետ, դուք երբևէ դիմել եք տարածք օրինակ գնելու համար։ Հա, ես բանը 2008 թվին 3 անգամ, մի անգամ անձամբ եմ դիմել, մի անգամ դիմեցի նախագահին այն ժամանակվա Սերժ Սարգսյանին նամակով, իր վերահսկողության ծառայության պետը նամակի վրա մակագրեց ու ուղարկեց քաղաքապետարան, երկու անգամն էլ մերժվեց, կա այդ դիմումները… Ինչ հիմքով, օրինակ ինչ հիմքով մերժվեց։ Մի գրում են, որ ձեր այդ պայմանագիրը, որ կապել է թաղապետը նախկին, Սարգսյան Մարտինը, դա առ ոչինչ է հիմա, այդպես, առ ոչինչ է, բոլորին նույն պատասխանն են տվել, այսքան ժողովուրդ կա, հավաքենք, այսպես շաբլոն, ոնց որ մի հատ բան ստանոկը ոնց է, մի դետալ է խփում, բոլոր ովքեր դիմել են նույն բանը, ձեր պայմանագիրը առ ոչինչ է, առ ոչինչ է, վսյո, մենք հիմք չունենք, դա հիմք չի տալիս մեզ հետագայում շարունակելու ձեր բան հետ։ Պարոն Վարաստան, ձեր տարածքն էլ է պայմանագրով, թե սեփական։ Պայմանագրով էր մինչև 1994 թվից, մինչև 2004 թիվը, բայց ես վերջում մուծումը արել եմ հողի հարկ 2006 թվականին, դրանից հետո հողի հարկ դադարեցրել են պայմանագիրը, բայց ոռոգման ջուր պաստայանի մուծել ենք, դաժե կանխավճարը ես տարվա համար մուծել եմ ես։ Հա, ոռոգման ջուրը մշտական մուծել եմ։ Ոռոգման ջրի համար ես տարի ես կանխավճարը մուծել եմ։ Պաստորեն ձերն էլ սեփական չէ հիմա։ Ոչ մեկին, մերես եք շնգավի դպովոր տները, հողամասերը, ոչ, հատուկ ենդ մարդիկ են, որ սեփականություն են։ Են ես կողմի վրա չէ, են կողմերը վրա են արել, ես թևերը չեն անում, ոչ ես, ոչ են ես։ Ոչ մի տեղել չեն սեփականացնում, նույնիսկ ընդեր սեփական տներ կան, դրանք էլ չեն սեփականացնում։ Տուն են սարքել, մարդիկ մեջ ագրում են, բայց տներ են նրանք արդեն, հին տներ են, բայց դա էլի չեն սեփականացնում։ Չեն սեփականացնում, չեն անում, չեն անում։ Պաճառը չես հասկանում ինչն է։ Հա, գրում են, առ ոչինչ է ձեր պայմանագիրը հողի, այն ժամանակ, որ Մարտին Սարգսյանը թաղապետ էր, կապել է, առ ոչինչ է, գրում է, սյո, դա մեզ հիմք չի տալի, որ շարունակենք ձեր պայմանագրի բանը, շարունակենք պայմանագրի… Իսկ սեփականացնելու մասին ընդհանրապես խոսք չկա, որտեղ էդի բացառվում է, դաժե բան չեն կապում, որ… Ես էլ անձամբ 20… Չէ, բոլորն էլ էդա, էդ խնդիր ամբողջ ժողովրդի հետ է, ամբողջ ժողովրդի հետ է, մենք հավաքվել ենք, իմ քայլը Դաշինքից պատգամավոր ենք կանչել, հրավիրել ենք ավելի ճիշտ Պապոյան Գևորգին, այդ խնդիրը բարձրացրել ենք ժողովրդի ստորագրություններով, խնդրեց պայմանագրի քսերոքսներով, անո ստորագրություններով խնդրել է Պապոյան Գևորգին, որ այդ հարցը ազգային ժողովում բարձրացնի, արդեն մի ամսից ավել է, ինքը ասեց, ես այդ հարցը քաղաքապետի առաջ կդնեմ, այն օրն է զանգի, ասում է ընթացքի մեջ է, դեռ պատասխան չկա, հա, բայց ժողովրդը նորից է խնդրում, որ հրավիրենք գա, արդեն ամսից ավել անցել է, հա, ինչքան է ընթացքը կտրվի, հերթական սուտն է, խափում են, էլ ընթաց խափում են, սենց ալ է, տարիներով խափել են, հա, համբերեք ու անցել է, ամիսները, տարիները, գնացել է, ես մի բան գիտեմ, եթե
10 տարին լրանում է, որ այդ հողը կոնն է եղել պայմանագրով, դու ես մշակել, եթե լրանում է ժամկետը, քաղաքապետարանը անպայման պետք է բացի կուղարկի, կամ զանգի, կամ տեղյակ պահի, որ ընկեր ջան, դադարեցված է ձեր պայմանագիրը, դու կարող չես, իրավունք չունես էլ մշակես, կամ եթե առել են, թող այն ասին, ընկեր ջան, սա մերն է, մենք պայմանագրով խախտել ձեր չունեք, պայմանագրի մեջ պարզ գրված է, եթե պետությունը քեզ այդ պայմանագիր չի կնքում, ինքս ինքյանք ու պայմանագիրը երկարում է, ավտոմատ կերպով երկարում է պայմանագիրը, 10 տարի եթե լրանում է պայմանագիրը, ձեզ կուրսը չեմ պահում, արդեն ավտոմատ կերպով կոնն է այդ հողը, բայց երբ որ լուծարվա գործընտեսությունը, ըստ ընտանիքի անդամների քանակով հողամասերը բաժանեցին, որովհետև 50 տարի մերոնք քրքրվել են այս հողերը, մենք չենք ուզում այս հողերը, պապերն են ճահիճից, այ իմ պապը, իր պապը, նրա պապը, այ բոլորիս պապերը ճահիճների, ճահճուտներով մեզ տան սերտիֆիկատով, մենք ամեն տարի մենք մեր հողի հարկը կլուծենք, 20 տարի է, 30 տարի է, թող տան, մենք բանվոր մարդ են, մենք չունենք այդքան, որ բռնեն ընես թիվ կրակեն, որ մենք չկարնանք տակից դուրս գանք, որ իրանք վերցնեն։ Իսկ դուք նշեցիք, որ այս տարածքի բերքը չեք էլ վաճառել, հայ, հարազատներ տվել եմ հարևաններին, այս դիմաց է, սա աշխատողներ կան, բաներ են, տարբեր հիմնարկներ են, մշտական իրանց եմ տվել, հարևաններին եմ խնդրել գալ խաղեն տանեն, ումը հնարավոր ասել եմ, արեք տարեք ասել եմ, մենակ հա հա ընկերներիս եմ կանչել, մենակ արեք ծառը բերքա տվե ասել եմ, արեք ափսոս է էլի բերքը, աշխատանքա, չարչարանքա, վերջիվերջո գումարա, չէ գիտես քանի անգամ ես ամեն ամիս երկու անգամ սրսկում եմ, այդքան ջրում եմ, արեք գոնե միրգ ափսոսա, պատրաստի միրգը, մենակ քաղեք տարեք։ Իսկ ի՞նչ ծառեր կային։ Տանձենիեր, խնձորենի, սալորենի, սերգեֆիլներ, ծիրան, շատ մոշ, մոշ էլ ի՞նչ է դու, խաղողը դե, խաղողի վազերը, հա ուրիներն էլ եք դուք տնկել, այս ուրենիները բոլոր ստեղ չոր էլ է, անապատը էլ է, կորյուն ջան, համիշ էր սա, այդ ջրի բերանը մենակ համիշ էր, այդ ուրենիները ես գիտես ինչքան, այսպես գնացել եմ հատուկ տեղերից, այս ուրենի երեք տեսակ է լինում, այս մի տեսակը կապույտ տեսակն է, սա գեղեցիկ ավելի, ինքը վեր է բարձանում, ընդհանրապես ուրենին ավելի շատ փռվում է, ինքը տենց լացում է էլի, բայց այս կապույտ ուրենին ինքը ավելի շատ վեր է բարձանում, հատուկ այս ուրենիների սորտից եմ բերել, շվերը կտրել եմ, երեմ մի 1000 հատ, ասենց տնգելով մի քանի տարի գնացել եմ, որ այսքան ասենք մի, երեմ հիմա կլնի 120 մետր ճակատ է տալիս, որ ես ճակատը փակել եմ ես 30 տարվա ընթացքում, հեսա կգնանք մոտիկից կտեսնեք, հա, այստեղ անապատ էր, այս այ հիմա իրանք բերին հասցրին այն 30 տարվա առաջվա վիճակին, այսօրվա վիճակով համարյա այդ վիճակին բերին, ինչ 30 տարի առաջ էր, այսինքն չորային։ Իսկ այդ Արտաշատ ՍԻՏԻՍՊ-ից ձեզ օրինակ չեն ասել ինչ նպատակով են այս տարածքը գնել, ինչ են ուզում սարքել, ինչ են սարքել, ասի շինարարության, շինարարական նպատակով, մեզ ձեր ծառերը պետք չեն, քո ծառերը վերցու, դու գնա, մենք ստեղ շինարարություն տանենք, այտենց են իրանք ասել, չմասնավորեցին կոնկրետ ինչ, չէ ոչ մի բան, ինձ էլ հետաքրքիր չէր, բայց որ անթաց շեշտում են, որ քո ծառերը մեզ պետք չի, ծառեր վերցու գնա, ասում եմ տղեկ, դուք հասկան ուր տանեմ, ես հսկայական ծառը 15-20 տարեկան, նախ ես տեղ չունեմ, երկրորդը դուք մտածում եք ծառը, այս տարիքի, ես էլ այս սեզոնին արդեն գարուն է վերջանում, ուր տանեմ, դա մեզ գործը չի արդեն, փոխանցելու, այդ այտենց ուլտիմատումներով բան էին անում, խոսում էին։